Լրաբերն է բարի երեկո, Արցախի պետնախարար Ռուբեն Վարդանյանը ազատվել է պաշտոնից, ազատել են պետության դիմադրողականությունը չսպառնալու համար։ Հրամանագիրը հրապարակելով բացատրել է Արայիկ Հարությունյանը։ Բարձրեմ գնահատում այս ընթացքում պարոն Վարդանյանի ջանքերը թե Արցախի վերաբերյալ միջազգային իրազեկվածության բարձրացման, թե շրջափակման ընթացքում ներքին բազմաթիվ հիմնախնդիրների լուծման ուղղությամբ, ասել է Արցախի նախագահը։ Մենք պատրաստ ենք Ադրբեջանի հետ երկխոսության և հակամարտության կարգավորման, սակայն ունենք հստակ սկզբունքներ ու կարմիր գծեր, որոնք բխում են Արցախի ժողովրդի հիմնարար իրավունքներից, կենսական շահերից ու պահանջմունքներից։ Արցախի ժողովրդի ինքնորոշման և սեփական ճակատագիրը տնօրինելու իրավունքը սակարգման ենթակա չէ։ Արցախը երբեք չի հրաժարվելու իր ինքնաշխանությունից և չի կարող որևէ խոսք լինել հարևան Ադրբեջանի հետ ինտեգրացիայի մասին։ Սա Արայիկ Հարությունյանի ելույթի բովանդակությունն էր, իսկ ահա թե ինչ ասել Ռուբեն Վարդանյանը։ Առաջին հերթին շատ շնորհակալ եմ այս անցած իրայետ ճանապարհի համար, որտով իմ համար դա մեծ փորձ էր, և պարոն նախագահի կողմից հավատքը իմ նկատմամբ։ Դուք գիտեք, որ ես արդեն տասնյակ տարին է գալիս է Արցախ ու ունեի մեծ կապեր, բայց սեպտեմբերի սկզբին ես եմ հայտարարություն արեցի, որ ես եկել եմ, որտեղ ես զգում եմ, որ մենք կանգնած ենք անդունդի եզրին և կանգնած ենք միջևերջ չհասկանալով այդ իրավիճակը, և իմ համար դա սարդարապատ էր։ Ես ասեցի և ուզում եմ նորից կրկնեմ, որ իմ համար, եթե ասում եմ սարդարապատ, դա ինչ-որ ճգնաժամ, որը իրատուկ ուրիշ օրակարգ էր, ուրիշ ձև է ղեկավարում ամեն ինչը, և ես ինձ միշտ ընդունեմ որպես զինվոր, որ մարդ, որը անել է ամեն ինչ, ինչ-որ պետք է մեր հայրենիքի պրկության համար։ Դրա համար, երբ որ ես ստացա այս հրավերքը, իմ համար անսպասելի է, որտեղ ես իմ կյանքում խոսք եմ տվել, որ ես չեմ գնալով պետական աշխատանքի ոչ մի տեղում, բայց ես հասկացա, թե ես իմ խոսքի տերը մարդ եմ, պիտի գալիս եմ պաշտպանելու իմ հայրենիքը, չի կարող ենի, ուզում եմ, չեմ ուզում, կամ կարող եմ, չեմ կարող, եթե պետք կարում է, պետք է։ Դա իհարկե դժվար որոշում էր իմ համար, և մյուս կողմից հեշտ է, որտեղ ես իմ համար որոշել եմ, ես տեղ մնալու եմ, ես ոչ մի տեղ չեմ գնալու, եթե ես պետք եմ այս ուղությամբ, որ մեզ ուղությամբ կաշխատեմ, ուրիշ ուղությամբ պետք կնեմ, պիտանի կնեմ, իմ հայրենիքի համար կաշխատեմ այդ ուղությամբ։ Արայիկ Հարությունյանը ցույց տվեց, որ Արցախում Ադրբեջանն է այսուհետ ազատումներ և նշանակումներ անելու, ասել է Արցախցի պատգամավոր Մետաքսե Հակոբյանը։ Ռուբեն Վարդանյանին պետական նախարարի պաշտոնից ազատելով Արցախի նախագահը կատարեց Ադրբեջանի պահանջը։ Արցախը համախմբված էր, որին միացել էր նաև Ռուբեն Վարդանյանը։ Կրկին Արցախի նախագահը ցույց տվեց իր պարտվողական կեցվածքը և հետ կանգնեց մեր պայքարի ուղուց։ Նա դավաճանեց այդ միասնականությանը։ Ստացվում է, որ նախագահը, որը խոսում է միասնականությունից, ինքը հենց պարակտողն է, նշել է Արցախցի պատգամավորը։ Նրա խոսքով Արայիկ Հարությունյանի որոշումները համաձայնեցված են Նիկոլ Փաշինյանի հետ, որը ունի ծրագիր Արցախը հենց Արցախցու ձեռքով հանձնել Ադրբեջանին։ Այժմ կա Նիկոլ, Ալիև, Հարությունյան եռյակը, որոնք ունեն նույն օրակարգը։ Արցախի գլխավոր դատախազին առաջարկվել է ստանձնել պետական նախարարի պարտականությունները։ Արայիկ Հարությունյանը տեղեկացրել է, որ նոր պետական նախարարի Գուրգեն Ներսիսյանի համակարգման ոլորտում են լինելու բոլոր գործադիր մարմինները, բացառությամբ ուժային մարմինների և արտաքին գործերի նախարարության։ Ռուբեն Վարդանյանին պետնախարարի պաշտոնից ազատելով Հայաստանի ու Արցախի իշխանությունները անվերապահ կատարեցին Ալիևի կամքը։ Արցախի հերոս Դավիթ Արուշանյանի մայրը Լիդա Արուշանյանն է տագնապած։ Նաիրա Փայտյանը լսել է Լիդա մայրիկի կոչը արցախցիներին՝ պայքարել, համաժողովրդական ըմբոստությամբ թույլ չտալ Արցախը հանձնել Ադրբեջանին։ Մոնթեն ասում էր, Արցախը կորցնելով մենք կշրջենք հայոց պատմության վերջին էջը։ Այս նորագույն պատմության էջը չի շրջվելու, քանի որ վերջապես է հերոսների կողքին մենք ունենք 44-օրյա պատերազմի հերոս։ 44-օրյա պատերազմի հերոսին ցույց եմ տալիս, նրանց հետ կան 5500, որ Եռաբլուրում պառկած են։ Նրանց արյունով ներծծված հողը չի հանձնվելու Ալիևին։ Արցախի հերոս Դավիթ Արուշանյանի մայրը Լիդա Արուշանյանը արդեն 3 տարի պայքարում է։ Պայքարում է, որ հայ ժողովուրդը թմբիրից արթնանա, որ չհայրենազրկվի, որ հասկանա, Արցախը Ադրբեջանին հանձնելով հաջորդ հանձնելիքը Հայաստանն է լինելու։ Դու տեսնում ես, որ Ալիևը սարսափում է Ռուբեն Վարդանյանից։
Էտա քեզ թելադրել, որ անես, որ անում ես, Արցախի ժողովուրդի, մակ ասեք ես կինը, ամեն ինչից խոսում է, այո, իրավունք ունեմ, իմ որդու արյունով ներծծված Արեգասարից եմ ես գոռում, չեք կարող էդ հողը ծախեք, դավաճաններ, Նոյեմբերի 9-ը չի կրկնվելու, Արայիկ Սամվել Բաբայան։ Նոյեմբերի 9-ը մեր կորուսների վերջը չէ, դեռ նոյեմբերի 9-ին էր ասում հերոսի մայրը։ Միակ որդուն 44-օրյա պատերազմում կորցնելով նա չի ուզում, որ հայ մայրերը իրեն բախտակից լինեն։ Ուզում է, որ բոլորը բողոքի ձայն բարձրացնեն, բոլորը հասկանան, Հայաստանի իշխանությունները դեռ շարունակելու են սպասարկել թուրք-ադրբեջանական շահը։ Հայաստանում արդեն տեղ չկա, լցվել է։ Են գալու եք պաշտպանության նախարարության շենքի, ձեր այդ ազատ հողերում, ձեր հայրենիքում, ձեր տների մեջ ապրեցեք ու պայքարեցեք, մենք ստեղ ձեզ օգնում ենք։ Եթե դուք ձեր հայրենիքի դուրս գաք, ձեր տականքներին լսեք, ձեր վերջը վատա լինելու։ Լիդա Արուշանյանը կոչ է անում, հորդորում է, պահանջում է, ոտքի կանգնել, չլռել, չհամակերպվել իրականության հետ, կանխել Հայաստանն ու Արցախը ոչնչացնելու ծրագիրը։ Նաիրա Փայտյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։ Մարտակերտի և Շուշիի շրջաններում հրադադարի խախտման 3 դեպք Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունն է հայտնել։ Ռուսական խաղապազորախմբի հրամանատարությունը ադրբեջանական և հայկական կողմերի հետ հետաքննություն է իրականացնում։ 30 դիտակետերում ռուս խաղապահները շուրջօրյա վերահսկում են հրադադարի ռեժիմի պահպանումը։ Ռուս խաղապահները շարունակում են նաև բանակցել Ստեփանակերտ-Գորիս ճանապարհի անարգել երթևեկությունը վերականգնելու շուրջ։ Մարտակերտի Մարտունու Շուշիի շրջաններում և Լաչինի միջանցքում պարեկություն է իրականացվել 4 երթուղիներով։ Խաղապահներն ուղեկցել են մարդասիրական բեռներով շարասյունը Գորի Ստեփանակերտ երթուղով։ Արցախ բլոկադա օր 76, Արցախից 24 անձը Կարմիր խաչի միջնորդությամբ տեղափոխվել Հայաստան, եւս 19 Հայաստանից գնացել են Արցախ։ Օրհասական է տնտեսության վիճակը։ Պաշարված Արցախի վիճակագրությունը։ 2022 թվականի դեկտեմբերի 12-ից Արցախն արտաքին աշխարհի հետ կապող միակ ճանապարհի փակումն իր բացասական ազդեցությունն է ունեցել նաև տնտեսության ցուցանիշների վրա։ Նախորդ ամսվա տնտեսական ակտիվության ցուցանիշները հաշվարկել է ազգային վիճակագրական ծառայությունը։ Սրանք օպերատիվ ցուցանիշներ են, բայց արդեն նվազմամիտումները ակնհայտ են, տնտեսության մեջ կա շուրջ 30% անկում, տնտեսական ակտիվության ցուցանիշը 2023 թվականի հունվարի նախորդ ամսվա համեմատ կազմել է 48.6%, իսկ 2022 թվականի հունվարի համեմատ 70.6%։ Հանքագործությունում թողարկում գրեթե չունեցանք։ Մշակող արդյունաբերությունում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ցուցանիշը կազմել է շուրջ 65%։ Էլեկտրական էներգիայի, գազի, գոլորշու և լավորակոթի մատակարարման ոլորտում մոտ 79%, ջրամատակարարման, կոյուղու, թափոների հեռացման և վերամշակման ոլորտում մոտ 84%։ Գյուղատնտեսությունում այս ժամանակաշրջանում ավանդաբար 1 ենթաճյուղ է գործում, անասնաբուծության ենթաճյուղի մասին է խոսքը, այստեղ եւս նվազման միտումներ կան։ Գյուղատնտեսության համախառն թողարկումը նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ նվազել է 21%, այդ թվում մսի արտադրության ծավալները նվազել են 21.4%, կաթի արտադրության ծավալները շուրջ 30%։ Պատկերն առավել մռայլ է շինարարության ոլորտում։ Նախորդ ամսվա ընթացքում իրականացված շինարարության ծավալը 2022-ի նույն ժամանակահատվածի համեմատ մոտ 4% է կազմել։ Այն դեպքում իրականացված շինարարության 85%-ից ավելին մարդասիրական օգնության միջոցներով է իրականացվել, և հիմնական մասնաբաժինը 56%-ից ավելին վերջին տարիներին բնորոշ բնակարանաշինարարության ոլորտումն է կամ անշարժ գույքի գործնության ոլորտին է բաժին ընկել։ Համախառը ներքին արդյունքի մեջ մեծ է պետական կառավարման, պաշտպանության, սոցիալական ոլորտների և ֆինանսական ծառայությունների մասնաբաժինը, նշված ոլորտներում նվազման զգալի միտումներ չեն արձանագրվել։ Գենադի Երեմյան, Տիգրան Սարգսյան, Օրլարատվական։
Արցախի նախագահը մասնակցել է ազգային ժողովի լիագումար նիստին, օրենսդիր գործադիր հարցու պատասխան է եղել Արայք Հարությունյանը, փորձել է պարզաբանել, ինչպես է պատկերացնում պաշարված Արցախի խնդիրների լուծումը։ Ընդդիմադիր 3 ուժերը հրաժարվել են մասնակցել նիստին. Արցախի արդարություն կուսակցությունը, ՀՅԴ Արցախի կառույցը և Արցախի ժողովրդավարական կուսակցությունները հայտարարություն են տարածել։ Կարդում ենք. Վերջին շրջանում հակառակ նախորդ 2 տարիներին Արցախի ներքաղաքական ամրության համար գործադրված ջանքերի կտրուկ ակտիվացել են արտաքին ազդեցության գործոնները։ Եվ այդ միջոցով փորձ է արվում կոտրել Արցախի ժողովրդի իր ապագայի համար պայքարելու կամքը։ Պուտին Փաշինյան հեռախոսազրույց անդրադարձել են Ադրբեջանի կողմից Լաչինի Միջանցքի ապօրինի շրջափակման հետևանքով Արցախում ստեղծված հումանիտար, բնապահպանական և էներգետիկ ճգնաժամին։ Վարշապետը կարևորել է դրա հաղթահարման ուղղությամբ Ռուսաստանի Դաշնության կողմից անհրաժեշտ քայլերի իրականացումը։ Նաև ընդգծել է ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի Լաչինի միջանցքն Ադրբեջանի կողմից ապաշրջափակելու վերաբերյալ կայացված որոշման փաստին։ Մտքեր են փոխանակվել Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի շուրջ։ Գախտնի, ինչ փաստաթղթի վրա են թուրքերի հետ կնքելու այսպես կոչված խաղաղության պայմանագիրը։ Արմեն Աշոտյանը լայվով բացահայտել է ամեն ինչ, ասել է իրադարձությունները Հայաստանի և Արցախի շուրջ զարգանում են սրընթաց արագությամբ։ Հայաստանի փաստացի իշխանությունը ոչ միայն չի փորձում կանխել աղետը, այլև ամեն ինչ անում է, որ օր առաջ մեզ սեղմող օղակը մեր վզին հայտնվի։ Իսկ լայվից հետո ինչ սկանդալային փաստաթուղթ է հրապարակել Արմեն Աշոտյանը, Խաչանուշ Գրիգորյանը մանրամասներով։ ՀԱԿ-ի միջազգային դատարանի որոշումը, որն Ադրբեջանին պարտավորեցնում է ապահովել Լաչինի միջանցքի անցանելիությունը երկու ուղությամբ, չի կատարվելու, համոզված է Արմեն Աշոտյանը։ Ադրբեջանը ճանապարհը կբացի միայն ճնշումների տակ, իսկ ճնշումներ չեն լինի ոչ Հայաստանի իշխանությունների և ոչ էլ օրինակ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ 5 պետությունների կողմից։ Այնպես չի, չէ՞, որ Ֆրանսիան, Ամերիկան, Ռուսաստանը, Մեծ Բրիտանիան ու Չինաստանը չգիտեն ինչ է կատարվում ու սպասում էին իրենց կողմից փաստացի, հա, իրենց կողմից ղեկավարված կառույցի կողմից հիմնադրված դատարանի որոշմանը, որ տեսնեն ինչա կատարվում։ Ամեն դեպքում որոշման փաստն ինքնին դրական է, որովհետև եթե այդ որոշումը հոգուտ մեզ չլիներ, այնևս մեկ մահակ կդառնար Ադրբեջանի ձեռքին մեր դեմ։ Հիմա փաստաթղթի մասին, որի հիման վրա կազմվելու է խաղաղության կոչված պայմանագիրը, եւ որ ներ Facebook-յան էջում ավելի ուշ հրապարակեց Արմեն Աշոտյանը, ՀՀԿ փոխնախագահն ասում է, ձևակերպումները կարող են ավելի ուշ փոխվել, իսկ սկզբունքները ոչ, իսկ այն ինչ պեղել է Արմեն Աշոտյանը, բացահայտում է Արցախն Ադրբեջանին հանձնելու Հայաստանի իշխանությունների վերջին եզրափակիչ քայլերը։ Խոսքը Ստեփանակերտ Բաքու ուղիղ բանակցությունների մասին է, որի վտանգների մասին Աշոտյանը զգուշացնում էր։ Եվ ինչի մասին 3 ասուլիսում հայտարարել է արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Այն ժամանակ ձեզ զգուշացնում էի, որ Նիկոլի կողմից բանակցվող փաթեթը ոչ թե Բաքուն Ստեփանակերտի հետ հավասարի պես բանակցելու ֆորմատ է, այլ Նիկոլենք բանակցում է Ստեփանակերտը Բաքվի տակ կողելու, պահելու, Բաքվին հնազանդեցնելու, Բաքվի մեջ ուծացնելու, լուծելու վերջնական քաղաքականությունը։ Իրականում ինչի շուրջ է Մյունխենյան պայմանավորվածությունը։ Այսինքն Մյունխենում Արարատը խոստովանել է, որ եկել են վերջնական եզրակացության, որպիսի իմ կողմից քիչ հետո ցույց տվելիք փաստաթղթի, եւ այդ կտորը ես կդնեմ, գաղափարների շրջանակներում Արցախը տարալուծեն Ադրբեջանի մեջ, Արցախը կողեմ Բաքվի տակ, ու դա անում է Նիկոլ Փաշինյանը, ու այսօր դրա մասին ազդարել է Արարատ Միրզոյանը։ Բացահայտված փաստաթուղթը հրապարակելով Արմեն Աշոտյանը կոչ է անում։ Խնդրում եմ, ում տենակ ԿՊ-ականներից վզից բռնեք, Նիկոլից սկսած միջև ամենա ՉՄՕ կներեք բառիս համար ԿՊ-ական շարքային, վերցրեք ու կողեք աչքները ու պահանջեք պատասխան այդ թղթի համար։ Փաստաթղթի երկրորդ կետում ասվում է, որ խաղաղության կոչված համաձայնագիրը հոդված է պարունակելու Ղարաբաղի հայերի անվտանգության և իրավունքների մասին, իսկ այդ հոդվածը համապատասխանելու է Ադրբեջանի սահմանադրությանն ու միջազգային պարտավորություններին։ Ադրբեջանի սահմանադրության համապատասխան է լինելու Ղարաբաղի մասին հոդվածը։ Չորրորդ կետում ասվում է, Ադրբեջանն ու Եվրամիությունը կոնսուլտացիաներ կիրականացնեն Ղարաբաղի հայերի անվտանգության և իրավունքների շուրջ։ Ֆիքսեցիք սա, այսինքն արդեն Ղարաբաղը կողքին Ադրբեջանի մեջ, մցրին, զորովից, Նիկոլի համաձայնությամբ։ Այսօր Արարատը դրա մասին էր ասում։ Ու դրանից հետո Ադրբեջանը Եվրոպայի հետ գազը ծախելուն զուգահեռ, մարդու իրավունքների
թքած ունենալու մարդու իրանքներ վրա թքած ունենալու զուգահեռ Ալիևի լոնդոնյան կամ մնացած մայրաքաղաքներում ակտիվների տնօրինման զուգահեռ ըստ ձեռի հետ Եվրամիության հետ խոսելույա Ղարաբաղի հայերի անվտանգության մասին Եվրամիությունը շփումներ կունենա Ղարաբաղի հայերի հետ կամ տեղում կամ տարածաշրջանում Արցախից սարքելու են գետո որտեղ տենց բարբերաբար կեթան կգան եվրոչինովնիկներն ու միջազգայինները կարող է դաժե Նիկոլը գնա եւ այլն ու այս ամեն ինչը մատուցվելու է որպես Արցախի արցի կարգավորում Բաքու Ստեփանակերտ երկխոսություն դուք ցե տեսակ որ երկխոսություն չկա Ամենասկզբից ասում է Բաքուն մարդա նշանակելու որ այս հայերի ինչ որ ներկայացի հետ կշփվի, կասի դուք ոնց պետք է ձեզ սպահեք, կողքից կգա Եվրոմիության, այսպես ասած, աջակցությունը, կողքից տենց ՀՀԿ ինչ որ բարձր բանը, այդ հանձնակատարը, ոբշեմ, ասենց ինչ որ գազանանոց են սարքելու Արցախից, այն որ ուզում էին մի հայ թողնել այն էլ թանգարանում, այս լրիվ էս վիճակն է Արցախի վրա կախվում, Նիկոլ Փաշինյանի կողմից բանակցվող փաստաթղթում։ Խաչանուշ Գրիգորյան, Լրաբեր։ Պետ դեպն ու մեր դաշնակիցները պետք է ապահովեն, որ Ալիևը հետևի Հաագայի դատարանի վճռին, ապա շրջափակի Լաչինի միջանցքը։ ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամ Ֆրենկ Փալոնն անդրադարձել է Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի գործի շրջանակում Հաագայի դատարանի երեկվա վճռին։ Արդարդատության միջազգային դատարանի վճիրը հաստատում է, որ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի արգելափակումը հակասում է միջազգային իրավունքին եւ անհապաղ պետք է դադարեցվի, գրել է քաղաքական գործիչը Twitter-ում։ Հայաստանը չի կարողացել բավարար ապացույցներ ներկայացնել, որ Ադրբեջանն է Լեռնային Ղարաբաղում գազի ու հոսանքի դադարեցումների մեղավորը։ Փաշինյանի խոստովանությունն է կառավարության նիստում։ Գովել է Հաագայի դատարանի որոշումը, չնայած Ադրբեջանը միջազգային ատյաններում պնդում էր, որ Լաչինի միջանցքը փակ չէ։ Կառավարական կաբինետի մտքին ու գործին Արմեն Հովակիմյանն էր հետևում։ Հաագայի դատարանն արձանագրեց, որ Ադրբեջանը փորձում էր մոլորության մեջ պահել միջազգային հանրությանը, գործադիր նիստում Փաշինյանն է ասում։ Կառավարության ղեկավարը արդարադատության միջազգային դատարանի որոշման իրավական կողմին չանդրադարձավ, կաբինետին ներկայացրեց որոշման քաղաքական ազդեցությունն ու նշանակությունը։ Դատարանը արձանագրեց Ադրբեջան պետության պատասխանատվությունը Լաչինի միջանցքի փակման համար, ըստ էության լուրջ չհամարելով միջանցքը էկոակտիվիստների կողմից փակելու հանգամանքը եւ հենց Ադրբեջանին պարտավորեցրեց բացել միջանցքը։ Հաագայում նաեւ արձանագրվել է, որ Հայաստանը բավարար ապացույցներ չի ներկայացրել, որ հենց Ադրբեջանն է Արցախի բնական գազամատակարարման եւ էլեկտրամատակարարման դադարեցումների մեղավորը։ Նման վիճակի պատճառն այն է, որ Լեռնային Ղարաբաղին գազ մատակարարող խողովակի փականը գտնվում է Հայաստանի համար ոչ հասանելի տեղում, նույնը կարելի ասել նաև էլեկտրական հոսանքի անջատման կետի մասին։ Եվ այստեղ իսկապես ուղղակի անհերքելի ապացույցներ Հայաստանը չի կարողացել ներկայացնել։ Բայց սա նաև նշանակում է, որ այն պահին, երբ մենք կկարողանանք ձեռք բերել ուղղակի ապացույցներ, այդ հիմքով կկարողանանք նորից դիմել դատարանին եւ հավանականությունը, որ դատարանը կբավարարի նաև այս հայցապահանջը մեծ կլինի 2021-22 թվականներին հաստատված ծրագրերի համար կառավարությունն այս տարվա բյուջեից ավելի քան 2 միլիարդ 387 միլիոն դրամ հատկացրեց գումարը 9 մարզի 19 համայնքից 627 ծրագրի համար է ըստ մարզերի պաշտպանությունը հետևյալն է Արագածոտնի մարզ 2 ծրագրի համար 209 միլիոն դրամ Արարատ 5 ծրագրի համար 827 միլիոն դրամ Արմավիր 5 ծրագրի համար 273 միլիոն դրամ Լորի 3 ծրագրի համար 49 միլիոն դրամ, Կոտայք 3 ծրագրի համար 176, Սյունիք 4 ծրագրի համար 256 միլիոն դրամ, Վայոց Ձոր 1 ծրագիր 26 միլիոն դրամ, Տավուշ 1 ծրագիր 25 միլիոն դրամ եւ Գեղարքունիք 3 ծրագիր 334 միլիոն դրամ։ Կառավարությունը հավանություն տվեց ՊԵԿ-ի ներկայացրած առևտրի դյուրինացման եւ մաքսազերծման ժամկետների կրճատման նախագծին։ Նախագծով լուծում ենք սահմանահատման հարագության հարցը։ Էականորեն ծանրաբեռնվածությունը
ուժեղացել է, այսինքն 22 թվականին մենք սպասարկել ենք 240 000 հայտարարագիր, 21 թվականի 158 000-ի փոխարեն։ Պետությունն աջակցություն կտրամադրի բոլոր այն գործատուներին, ովքեր աշխատանքի կընդունեն հաշմանդամություն ունեցող կամ նպաստառու ընտանիքների անդամների։ Մի կողմից կառավարությունն աջակցում է հաշմանդամներին, մյուս կողմից հանգշահագործելու մտադրության մասին բարձրաձայնում, որը ըստ մասնագիտական շրջանակների մտահոգություններ է առաջ բերում։ Խոսքը Ամուրսարի Ոսկու հանքի մասին է։ Վստահեցնում եմ եւ վստահ եմ, որ բոլոր անհրաժեշտ փորձակնությունները իրականացվել են, իրականացվում են եւ ընթացքում էլ խստագույն նա մոնիտորինգ իրականացվելու է։ Թուրքիայի հետ սահմանի բացումը միանշանակ կնպաստի քաղաքի եւ ամբողջ մարզի զարգացմանը, համոզված է Շիրակի մարզպետ Մուշեղ Մուրադյանը։ Արմեն Հովակիմյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։ Բաքվի եւ Երևանի հաշտեցումը հիմնված է Եռակոմ համաձայնագրերի վրա, պետք է խուսափել միջնորդական ջանքերի կրկնությունից։ Ռուսաստանի Դաշնության փոխարտ գործնախարար Միխայել Գալուզինի հայտարարությունն է։ Կարևոր է նաև մրցակցությունից խուսափել, ասել է նա, մեկնաբանելով Եգիպտոսի առաջարկը միջնորդ դառնալ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Չնայած արևմուտքի ջանքերին, հայ-ադրբեջանական կարգավորման բանալին Ռուսաստանի Դաշնության հետ Եռակոմ փաստաթղթերն են։ Սա էլ Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպան Կոպիրկինի մեկնաբանությունն է։ Հիշեցրել է, որ Ռուսաստանում նախատեսված հայ-ադրբեջանական հանդիպումը, ինչպես պնդել է նաև պաշտոնական Երևանը, ոչ թե չեղարկվել, այլ հետաձգվել է։ Այդուհանդերձ, Հայաստանն ու Ադրբեջանն ինքնիշխան երկրներ են եւ իրենք են ընտրում այն հարթակները, որտեղ կարող են բանակցել, ասել է ռուս դիվանագետը։ Եկել ենք սեփական աչքով տեսնելու իրականությունը, որ հետո Եվրոպական խորհրդարանում բացենք եվրոպացի պատգամավորների աչքերը։ Եվրոպական խորհրդարանի ֆրանսիացի պատգամավոր Եվրոխորհրդարանում Արցախի հետ բարեկամության խմբի համանախագահն է ասել։ Երևանում են Հոյդա Հայդատի Եվրոպայի գրասենյակի հրավերով, եղել են Սյունիքում զրուցել գորիսեցիների, Եվրամիության քաղաքացիական դիտորդների հետ, տեսել մեզ շատ մոտ կանգնած Թուրքին։ Լիլիթ Կասյանն էլ տեսել է եվրոպատգամավորների էմոցիաները։ Հայաստանում ենք փաստահավաք առաքելությամբ, ետ ենք վերադառնալու, բացելու մեր եվրոպացի գործընկերների աչքերը եւ պատմելու ողջ ճշմարտությունը։ Ադրբեջանը փակել է Լաչինի միջանցքը, շրջափակման մեջ պահելով Արցախը էթնիկ զտման նպատակով, Ֆրանսուա Ալֆոնսին է ասում։ Հայտարարում պատրաստ են բոլոր միջոցները գործադրել, որ փակ միջանցքը բացվի։ Ճշգրտող հարցից հետո հստակեցնում է՝ միակ ճնշումը, որ կարող են կիրառել Ադրբեջանի նկատմամբ, դիվանագիտական է։ Եվրոպան հնարավորություն ունի օրինակ պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ, եւ մենք ուզում ենք այդ ճանապարհի վրա դնել Եմեն, որը 27 պետությունների ամբողջություն է։ Եվրոպական խորհրդարանի պատգամավորի խոսքով պետք է ցույց տալ աշխարհին, որ հումանիտար ճգնաժամից խուսափելու համար անհրաժեշտ է, որ Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ կիրառվեն։ Լաչինի միջանցքի բացման պահանջները գնալով շատանում են, ադրբեջանական թեզերը վարկաբեկվում։ Տնտեսական հետաքրքրությունը չի կարող ավելի լինել, քան համագործակցությունը Ֆրանսու Ալֆոնսիի ձևակերպմամբ Ադրբեջանի կրիմինալ կառավարության հետ։ Ադրբեջանը շարունակում է ագրեսիան Հայաստանի սահմաններին եւ ԼՂ-ում։ Էկոլոգներ անվանտակ Լաչինի միջանցքը փակել են ագենտները, էթնիկ զտման ուղղությամբ հերթական քայլն անելով։ Լեռնային Ղարաբաղի իրավիճակը կարող է կայունանալ միայն այն դեպքում, երբ հնարավոր լինի մոբիլիզացնել միջազգային հանրության ողջ ուշադրությունը։ Եվրոպացի դիտորդներն արդեն Հայաստանում են, ըստ Եվրախորհրդարանի պատգամավորի, Գորիսում հանդիպել են, զրուցել։ Ճիշտ է, Եվրամիության քաղաքացիական դիտորդները զորքեր չեն, որոնք տեղակայված են սահմանին, եւ նրանք չունեն նույն կարգավիճակն, ինչ ռուս խաղապահներն Արցախում, բայց կարող են զսպող դեր խաղալ։ Առաքելությունը պետք է աշխատի հայկական տարածքում, վերահսկի, որ Ադրբեջանի կատարած ագրեսիան փաստագրվի։ Եմ դիտորդական առաքելությունը իհարկե իդեալական չէ, մենք կուզենայինք ունենալ խաղապահներ կամ միջազգային կազմակերպություն, որը կկարողանար խաղապահական առաքելություն իրականացնել։ Հագայի դատարանի վճիռն էլ փաստեց, որ Ադրբեջանն է փակել Լաչինի միջանցքը, հակառակ պնդումներն իրական չեն։ Միացյալ Աշխարհի կազմակերպության դատարանը կհաստատի, որ Ադրբեջանը իբրև պետություն ըստիպված է այդ շրջապակումը վերցնել, ուրեմն բարոնալի ելվի պատմությունները հավատք չունին։ Եվրոպական խորհրդարանի պատգամավորներն ի դեպ երորայացով մեր երկրում էին Հոյդա Հայդատի Եվրոպայի գրասենյակի նախաձեռնությամբ։ Լիլիթ Կասյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։ ԱՄՆ պետքարտուղարության պաշտոնական ներկայացուցիչ Նետ Ֆրայսն անդրադարձել է Մյունխենում Միացյալ Նահանգների պետքարտուղարին Թոնի Բլինկենի հանդիպմանը Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներին։ Ասել է, բոլոր հանդիպումների ընթացքում պետքարտուղարը վերահաստատել է ամերիկյան կողմի հանձնառությունը պաշտպանելու ՄԱԿ-ի կանոնադրության սկզբունքները, ինչպիսիք են ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության հարգումը հիմնված միջազգային կարգի վրա։
Սիրիայի ժամանել արտգործնախարար Արարատ Միրզոյանի գլխավորած պատվիրակությունը, Միրզոյանը Սիրիայի գնացել ավերիչ երկրաշարժից հետո մարդասիրական օգնության երրորդ խմբականակը տեղացնելու նպատակով հանդիպելու է Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադին։ Մեր կառավարության մատույցներում Բողոքեր, Ֆիրդուսի և Հանրապետության փողոցների բնակիչներն էին։ Նրանց էլ իրենց տներից վտարում են։ Բողոքի էին նաև օրգանական քիմիայի կենտրոնի աշխատակիցները, ասել են, եկել են Փաշինյանի աչքերին նայելու։ Քիմիակա բողոքող ժողովրդի ու իշխանության միջև, Արմեն Հովակիմյանն է պարզել։ 15 տարի գերության մեջ ենք։ Գերակաշահ Ռեզենի նման ձգքում ձգձգում են Հանրապետության Ֆիրդուսի փողոցի ավելի քան 112 միավոր գույքի տերերին պահելով անորոշության մեջ։ Բնակիչները այսօր կրկին կառավարության դուրն են եկել Միլուրի մանալու վերքին միջարանելու համար։ Վերջին նամակը, որ ստացանք փողոցի ժողովուրդը, գերակաշահը հետաձգեցին մինչև 2023 թվականի ապրիլի 16-ը, բայց այսօր փետրվարի 23-ն է, դեռ ոչ մի կառավարության անդամ, ոչ մի ներդնող բնակիչների հետ չի եկել պայմանավորվել, որ հատուցման ձևը, մոտեցման ձևը։ Ոտնահարվում են մարդու իրավունքները քաղաքի կենտրոնում գերակաշահ ճանաչված տարածքների համար, կոպեկներ են փոխհատուցում, ասում է Ռաֆայելը։ Գերակաշահի սա գերական մեծ շահույթ է, ու այդ շահույթի մեջ ուզում են լումաներով իրանք փոխհատուցեն, մենք էլ չենք համաձայնվում։ Տարածքում այս պահին շինարարական Երուսաղեմը վերամբարձ 4 կռունկ է աշխատում հենց բնակելի տների հարևանությամբ։ Հələ որ 4, նենց չի որ էլի բան, այսի ամեն լոտ վաճառված է, ամեն լոտի վրա ով արդեն արել է շինարարություն անում։ Այսինքն, ստե եթե բոլոր լոտերը սկսեն, կարծեմ 18 լոտ է։ Ուտե 18 հատ կռան կարա իմ կարծիքով լինի էլի։ Կառավարության մոտ բողոքի եկած բնակիչներին փոխվարչապետի օգնականն է ընդունել պահանջը գրա, որ ներկայացրեք, ասել է։ Ինքը ոչինչով չէր կարա մեզի օգներ, ոնց հասկացան, որտեվ ինքը ընդամենը լսողի դերում էր։ Կառավարության շենքի մոտ են նաև օրգանական և դեղագործական քիմիայի գիտատեխնոլոգիական կենտրոնի աշխատակիցները բողոքով կենտրոնի տարածքում, որն օտարվել է ժամանակին, բազմահարկ շենք են ուզում կառուցել։ Հիմիկվա սեփականատերը ուզում է բազմահարկ շենք կառուցի 3 հարկանի շենքերի հենց մեջտեղում, մեր կենտրոնի։ Ջրանցկա հոսում կողքը, Ջրանցկի տեղափոխա ճակերտավոր արդիականացման։ Արդեն խաթարում են մեր աշխատանքները, ցնցումներ են, տատանումներ են, ամբողջ մասնաշենքերը այդ վիրավիճակն է, չեն կարում այդ աղմուկից աշխատել։ Ըստ կենտրոնի փոխտնօրենի հայտնվել են մի իրավիճակում, երբ պետության շահը պաշտպանում են հենց պետությունից։ Ենք եկել հասես տեղ ու առաջի դեպքը չի, ոչ մի նամակի պատասխան նորմալ չի գալիս։ Բոլոր տեղերից, բոլոր պատգամարմիներից ստացվում են այնպես, որ մենք կապ չունենք, բայց մասնավոր շահը առաջ է գնում։ Հանդիպում են պահանջում անձամբ վարչապետ Փաշինյանի հետ, որ նայեն նրա աչքերին ու ասեն, ասում էիք, լավ է լինելու միջդեռ ամեն ինչ բոլոր ոլորտներում շատ ավելի վատ է։ Արմեն Հովակիմյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։ Հայաստանում առաջին անգամ բարձր նիշային լրագրողական դասընթացներ են հրավիրված են ռուսաստանյան մեդիադաշտի լավագույնները, լեգենդներ՝ Տիմոֆեյ Դյատկոն, Մաքսիմ Վալյակովը, Յարոսլավ Սկվարցովը, Իլյա Դորոնովը, Վլադիմիր Սալավլյովը։ Նրանք հեռուստատեսային ու առհասարակ մեդիա դարաշրջան են կերտում, եկել են թարմացնելու գործող լրագրողների, հաղորդավարների, հարցազրուցավարների մտահորիզոնն ու աշխատանքային ունակությունները և նոր ճանապարհ սկսելու հնարավորություն տալու նորեկներին։ Ինչպես վարել ամենաբարդ հարցերի շուրջ ամենաթեթև գնացող հարցազրույցը, ինչպես պետք է աշխատի նոր աշխարհում տնտեսական բլոգի լրագրողը, ինչպես հեռուստատեսությունն ու թերթը, թղթի վրայի թերթը իսկական է դարձնել ամենահետաքրքիր ռեսուրսը հասարակության բոլոր շերտերի համար։ Արսեն Դումանյանը և դասընթացին մասնակցող լրագրող էր, և լուսաբանող։ Ռուսաստանի լրատվական դաշտի մետրերը հայ լրագրողների հետ են կիսվում ժամանակակից լրագրության նրբություններով։ Նոր պայմաններում, երբ դասական ԶԼՄ-ները հեռուստատեսությունը, թերթը կորցրել են վստահությունը, մարդիկ ավելի շատ են սկսել չճշտված տեղեկություններ սպառել Telegram-ում, Facebook-յան էջերում։ Ինչպես հաղթահարել լրատվական դաշտի նոր մարտահրավերները, փորձով կիսվում է RPK հեռուստալիքի տնօրենը։ Традиционные СМИ начинают терять доверие. Так происходит во всем мире. Это не только касается там России, в Армении не знаю как, но BBC, например, тоже теряет. Վարպետության դասը հայ լրագրողների համար Ռուսաստանի հայտնի ՄԳԻՄՕ ինստիտուտի պրոֆեսոր Վիկտոր Սողոմոնյանն է կազմակերպել։ Խոստովանում է, Ռուսաստանի տարբեր բուհերում աշխատանքի ժամանակ որոշել էր հառաջատար փորձը Հայաստանի լրագրողներին էլ փոխանցել։ Գաղափարի շուրջ համախմբել է ռուսաստանցի գոհացներին։
Ոչ միայն ես կարողացա ուրեմն ժամանակ հատկացնել, այլ նաև խնդրեցի որպեսզի իմ գործընկերները եւ Մոսկվայի միջազգային հարաբերությունների պետական համասանի դասախոսները, այլ նաև մի շարք հայտնի լրագրողներ ժամանեն Հայաստան եւ իրենց փորձով կիսվեն հայ լրագրողների հետ։ Գործարար լրատվությունից միջև տնտեսական անգամ լրատվության լեզվի շուրջ ռուս փորձագետների ու հայ լրագրողների միջև թեժ քննարկումներ են ծավալվում։ А что значит объективность, по вашему мнению? Объективность надо стремиться, но достичь ее невозможно. Որքան հասկանում եմ, տնտեսական նյութերով զբաղվող լրագրողների քանակը շատ փոքր է, իսկ որակյալ էլ ավելի քիչ է, դրա համար կարծում եմ, որ այդ կոմպոնենտը, որը նաև փորձում եմ մեր ուրեմն գործընկեր մասնագետների օգնությամբ փոխանցել մեր լրագրողներին, դա էլ ուրեմն հատուկ նշանակություն ունի։ Փոխվել է ոչ միայն լրատվության բովանդակությունը, սար ու պաշտոնական հաղորդագրություններից վերափոխվելով կենթանի ժամանակում կատարվող իրադարձությունների մեկնաբանության, անգամ ձևերն են էվոլյուցիա ապրել։ Տեսանյութերի հիմնական աղբյուրը դարձել է ինտերնետը։ Изменение способа потребления видео. Перестают смотреть телевизор в привычном понимании, начинают смотреть видео. Это может быть на телевизоре, это может быть на компьютере, это может быть на телефоне. И вот нам нужно успевать. Ամփոփող են մնացել լրատվության հիմքում դրված սկզբունքները, ասում են ռուս մասնագետները. Скорость. Уметь проверять информацию. И доносить до зрителя. Մենք պետք է ընկալենք լրագրություն մասնագիտության հենքը, որովհետև ի վերջո լրագրությունը դա հասարակական հաղորդակցման մի մասնիկն է, հասարակական հաղորդակցումը դա միջանձնային հաղորդակցման ուրեմն բարձր տեսակներից մեկն է, միջանձնային հաղորդակցումը դա մարդաբանական հաղորդակցման տեսակն է։ Մենք փորձելու ենք քննարկել եւ հասկանալ այդ շերտերը։ Հայ լրագրողների համար հայց ծրագիրը կշարունակվի մինչեւ մարտի 7-ը։ Ռուս փորձագետները նշում են հարաճիկա օրերին ոչ միայն իրենց փորձն են տալու հայ լրագրողներին, այլև կծանոթանան կոլեգաների մոտեցումներին, հետաքրքիր լուծումները կկիրառեն իրենց աշխատանքի մեջ։ Արսեն Թումանյան, Վահրամ Ստեփանյան, Լրաբեր։ Այսքանը, շնորհակալություն, որ վստահում եք։ Խաղաղ գիշեր ամենքիս, մեր Արցախին։